Չես պատկերացնի ինչքան բան տվեց ինձ այս կանալը։ Հա, պատկերացնում եմ։ Չնայած քո բացակայության ժամանակ ես քո կարիքը շատ եմ զգացել։ Ասա տղա ջան, ասա տեսնեմ ինչ ա եղել իմ բացակայության ընթացքում։ Դու արդեն սկսեցիր ինձ նյարդայնացնել, մի խելքը գլխին բուժքույր կանչիր։ Բերանը ջուր առել կանգնել ես։ Ձեր հայրը մահացել է։ Ես այս անգամ արդեն կանգ չեմ առնի։ Ինչ կանես, վարավս կգնաս կգաս։ Հա, ու այս անգամ քեզ արդեն ոստիկաններին կհանձնեմ։ Երեխաներին լույս աշխարհ բերելը շատ ռիսկային է։ Անկեղծ լինեմ, դա կարող է քեզ համար կյանք արժենալ։ Ես կմեռնեմ, բայց իմ երեխեքին կյանք կտամ։ Ոնց որ ժամանակին մայրս է արել։ Այդ միտում նա որ ավտովթար էր, ամենը սարքված էր։ Հաստատ ինչ-որ մեկին պետք էր մեր մահը։ Պատասխանատու հայտարարություններ ես անում։ Կամարտով հայտարարում է, որ դուք բազմից եք փորձել սպանել պարոն Անդրեին։ Մնաց նշեք, թե ով է այդ հեքիաթ ասածը։ Ես ովին չեմ կարուներ եմ։ Իմ հետ անկեղծ չլինելու, ինձ խաբելու, ինձ ցակցնելու համար։ Ու այդ սաղ քեզ չի խանգարում։ Մի բան լինում ա, վազում ես ովի մոտ, այդ ոնց ա լինում։ Որովհետև սիրտս ցավում է, անհանգիստ եմ, առավել ևս հիմա տեղս չեմ գտնում, ես ուրացող տղա չեմ պանջում։ Սարա, ինձ բերքի։ Իսկ կարող ես ինձ օգնել բացահայտել, թե ով ա ցանկացել իմ երեխայի և նրա հոր մահը։ Անհասցե ծնվածները, այսօր, Armenia TV-ի եթերում։